Ես Անուշաբան գյուղի աղջիկ եմ, բնական Հարսեմեգի։ Դուք Հարսեգիում տնակում եք ապրում։ Այո, տնակում եմ։ Այսինքն քանի տարի է տնակում եք ապրում։ 22։ 22 տարի տնակում եք ապրում։ Իսկ նախկինում ապրել եք Անուշաբան։ Արտիգի շրջանի։ Արտիգի շրջան, Անուշաբան գյուղում։ Հարսեգ։ Չէ, այսինքն դուք բնակարան չեք կործի, անընդհատ հաշտացակում եք, չկա։ Չէ, չկա, ոչ է, հետաքրքրվել են, ոչ է։ Հա, հարսը։ Դուք որևէ բնակարան, որևէ գյուղում կամ Արցախում ունեք, թե՞ չէ, տուն, սեփականություն։ Չէ, ոչ։ Կամ տարածք, հողամաս, խանութ։ Չէ, ես բան չունեմ։ Ես մեր ունեցած էս տոնի։ Մեր էս տոնը։ Սա տարի էս գյուղը։ Այս բանը չունենք, չենք էլ ունեցել։ Ոչ գյուղը հարազատներ ունեք, եթե ձեզի բնակարան գնեն գյուղում, հատկապես ոչ գյուղը կուզեիք, որ քաղաքին իշկան մոտի ենքան լավ, այսինքն ոչ գյուղում բնակարան ազգական ունեք, որ մեկը մյուսի հետ օգնելով ապրեք։ Մայիսյան։ Մայիսյան կապ, սա ասեցիր։ Մայիսյան կապ, քաղաքին տված գյուղերն են, որ մոտի ենք։ Իսկ բանը Ախույան։ Ախույան, իսկ Արտիգի գյուղերը չէիք ուզում։ Արտիգին էլ եղնիք ուզեմ, շատ լավ տեղ է։ Հատկապես Հերանց էլ։ Չէ, Հերանցս գյուղը չէ, ուրիշ գյուղ է եղնի, բայց ենք… Ոնակ ոչ գյուղ է եղնի։ Սենք դեղ մոտիկ գյուղ է եղնի էլի, մի սենք շատ խորը չեղնոր երեխեքս։ Դպրոց երեխեքը վերջը ստեղ են սովեր, քաղաքի մեջ են սովեր, քաղաքի մեջ։ Իսկ եթե Արցախում հնարավորություն ուներ ձեզ բնակարան գնել, կարողանայիք գնալ։ Ոչ, չէ, երեխեքս դպրոցը Կեշտան համար շատ հեռու է։ Բարեկամներ։ Բարեկամ չունեմ այնտեղ։ Օգնող չունեմ այնտեղ, ասենք երեխեքիս եսին։ Լավ։ Ամեն դեպքում Ֆրանսիայում գործող Հայաստանի եւ Արցախի երեխաներին օգնող համայնքական ֆոնդ կա, ֆոնդը շարգրկված է ձեզ օգնելու որևէ տեղ, հիմա դեռ ոչինչ հայտնի չէ, բայց իրենք շարգրկված են, որ ձեզ համար բնակարան կնեն, որ դուք այս բնակից դուրս գաք, որպես 4 զավակներ ունեք, վաղվա մեր բնակի 4 զինվորներ են, եւ նրանք Ֆրանսիա, մեր խումբ Ֆրանսիա հայեր շարգրկված են, որ բնակարան կնեն, բայց բնականաբար իրենք կողմ են, որ որևէ գյուղում, որպեսզի դուք կարողանաք նաև տնտեսություն հիմնել գյուղում, անասուն պահել, նաև սննդի և առօրյա ռոքսերը հոգալ ձեր տնտեսությամբ, և մի պայմանով դուք այդ բնակարանը, որ գնեցին և ձեզ նվիրեցին, դուք առաջիկա 20 տարին կհամաձայնեք, որ չվաճառեք։ Անպայման, բնակարանն է վաճառում։ 20 տարի տոմիկ ենք ապրել, բնակարանը ստանանք ինքնությանը։ Պայման կարի է, տենքի որ… 400 տարի ունենք, չենք վաճառել։ Երբեք չենք վաճառել, 400 տարի ունենք։ Ես ենք ուսում, որ երեխաների անունով կգրանցվի բնակարանը, դուք իրավունք չեք ունենա այդ տունը վաճառել, տեսնենք դեռ հիմա հաստատ որևէ բան չկա, բայց մարդիկ չարչարված են, որոշակի ժամանակը պահանջվի այդ գումարը հայտայտելու, որպեսզի տունը գնեն և դուք տեղափոխվեք և բնակարանաբար տնակներ պետք է հանդեք, տարածք ազատեք, տնակները վաճառեք, և անասուն կառնեք կամ տան մեջ ընկառնեք։